Մենք թեդրսից, թեներսից կանդեցինք մեր երկիրը, ովքեր ենք մենք, մի մասը խանգարող սրիկաներ, մի մասը գողեր ու ավազակներ, մի մասը ապիկար թշվառականներ. Պաշտպանելու փոխությունը այս հաղթանակը ավելի կարևոր է, քան թե արցական ազատամարտը։ Համոտ չէ վճարել 100 դրամ։ Ու նրա պատկերը ես է։ Տեսա, մեկի մամինի ելույթ տա ունենում։ Բարի մարդ է։ Որևէ մեկը չփորձեք դապարտալ։ Կամավոր գրվի։ Լուբոյ կարված տղա աջակցում է մեր վարչապետին։ Բանկյալ բաջարը ճամրելն է։ Թող մեզ Ալիևը սպանի։ Մեր տունը մնացածներ, մեր տուներում ապրենք։